Ուրանը այդ ցուլում այն քանդեց ֆինանսական հին մոդելները, քանի որ Ուրանը ջրհոսի մոլորակն է, նորարարական մեթոդներ մրցեց, դա քարտային համակարգն է, այդ վճարումների տարատեսակ համակարգեր, ծրագրեր, բայց կարիճների համար այն բարդ էր, ինչպես բարդ էր ցուլերի համար, ջրհոսների եւ առույցների։ Կամաց-կամաց կարիճները կսկսեն արդեն իսկ դուրս գալ այդ բեռից եւ ֆինանսական բեռից, քանի որ հանրային գումարները, բանկերը հենց սպասարկում է կարիճի կենդանակերպում, բայց այսպիսի մի բաց եմ ուզում ասել, որ սև լուսինը այստեղ գարնանը այն անցնելու է կարիճի կենդանակերպ մինչ դեկտեմբեր ամիսը եւ հաջորդաբար ըստ ամիսների բաժանեք, հա, այդ 30 կենդանակերպեր, 30 աստիճանը այդ կարիճի կենդանակերպի մոտավորապես պետք է բաժանվի 12 հանած 3 եւ 4, հա, 8-9 ամսվա այդ մեջ այն անցնելու է եւ սև լուսին, ինչպես գիտեք, կոռուպցիան է, սև թղթաբանությունն է, սև գործերն են, այլ որոշները հնարավոր է ուղղակի այդ շղարշով անցնեն։ Հարկային պարտավորություններ, խորհուրդ եմ տալիս, որ չկապվեք այլընտրանքային այդ բիզնեսների հետ, նրանք, որոնք ղեկավարում են կոռուպցիոն այդ սխեմաներով, քրեական այդ մշակույթը կարող է ներխուժել ձեր կյանք։ Ինչևէ, զգուշ եղեք հանրային գումարների հետ շփվելիս, աշխատել, նույնիսկ եթե պարտք եք վերցնում, վարկ եք վերցնում, պայմանները մանրամասն դուք դիտարկեք, որ հետո խնդիրների առաջ չկանգնեք։ Նաև առաջ կգան 9, 18, 27 տարվա վաղեմության այդ կոռուպցիոն գործերը։ Նորից ձեզ կկանչեն նմանատիպ գործերի մեջ մտնեք, դուք եք որոշում, արդյոք կանեք դա, թե ոչ, բայց այսպիսի մի բան։ Իսկ ընդհանուր առմամբ հնարավոր է բարենպաստ ժամկետներ են գալիս, ինչպես նաև ցուլերի համար, ցուլ, կույս եւ այստեղ այծեղջյուր։ Այծեղջյուրների համար ավելի բարենպաստ էր 24 թիվը, 22-ից 24 թիվը, որովհետեւ Ուրան եւ Յուպիտեր այն անսպասելի հաջողություններ բերեց։ Իհարկե, եթե այծեղջյուրը ողջ կյանքը ձգտել է աշխատելուն, հասել է մասնագիտական այդ մեծ հաջողությունների, այդ ժամանակահատվածում պարգևատրումներ կարող է լինել։ Իսկ Յուպիտերը խեցգետնի կենդանակերպում որոշ այծեղջյուրներ իրենք հնարավոր է որոշեն ուղղակի, կախված նաև, քանի որ այծեղջյուրը ծերունական տարիքն է, նրանք ստիպողաբար կամ կամովի որոշեն ետ դառնալ տուն, նստեն տանը, վայելեն իրենց ծերությունը։ Համենայն դեպս Յուպիտերը խեցգետնում 25 թվականի հունիսից 1 տարով, համարյա 1 տարի 1 ամիս կլինի խեցգետնում եւ կօրհնի։